Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք Երեկոյան Լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ մեծ տարածաշրջանում, հատկապես եվրասիական հատվածում իրադարձությունները գնալով սրվում են ռուս-ուկրաինական հարաբերություններում, նկատվում է նոր լարում և սրում։ Ուկրաինան Դոնբասում ուզում է աշխարհագրություն փոխել և այդ հարցում ակնկալում է արևմուտքի լայն կոնսոլիդացիա։ Ռուսաստանի հետ սահմանին զորամիավորումներ ուղարկելով, Կիևը կարծես ցանկանում է Ռուսաստանին դրդել գնալու այնպիսի գործողությունների, որոնք կլարեն վիճակը և հերթական անկայունության օջախը կստեղծեն հենց Ռուսաստանի շուրջ։ Ուկրաինայում իհարկե այս սցենարը միայնակ չէին մտածի։ Պարզեցել պարզ է, որ այս գործողությունների հետևում կա ամերիկյան աջակցություն, այն էլ բացահայտ Պենտագոնի և պետքարտուղարության ղեկավարները խոսել են իրենց ուկրաինացի պաշտոնակիցների հետ, խոսքը այսօրվա մասին է, և նրանք աներկբա աջակցություն են հայտնել Կիևին ընդդեմ Ռուսաստանի։ Դոնբասում տիրող վիճակի վերաբերյալ արդեն 5-6 տարի արևմուտքն ու Ռուսաստանը բանակցում են նորմանդական ձևաչափով։ Եվրոպան այստեղ ներկայացում են Գերմանիան և Ֆրանսիան, հին աշխարհամասի քաղաքական լոկոմոտիվները։ Անցած տարի Ուկրաինայի նախագահ Զելենսկին ընդհուպ հայտարարեց, որ Պուտինի հետ հանդիպումը անհրաժեշտություն է։ Կրեմլը սակայն լուրջ տոն չտվեց ուկրաինական այդ բարի ցանկությանը, որովհետև ինչպես իրողություններն են ցույց տալիս, Վլադիմիր Պուտինը հակված է հարցի կարգավորման հիմնական սկզբունքները ճշտել ոչ թե Ուկրաինայի հակամարտության գլխավոր մի սուբյեկտի, այլ նրան աջակցող Վաշինգտոնի, Բեռլինի և Փարիզի հետ։ Սա իհարկե այն դեպքում, եթե Կրեմլը իրապես մտադիր է լուծում տալ այս հակամարտությանը, քանի որ, ինչպես երևում է, Մոսկվան անիմաստ ու ժամանակի կորուստ է համարում բանակցային ռաունդների անցկացումը։ Ճգնաժամի տարիներին ռուսներն ու եվրոպացիները, ամերիկացիք ու ուկրաինացիները հանդիպեցին բազմաթիվ մայրաքաղաքներում։ Փարիզում, Մինսկում ստորագրեցին համաձայնությունների տակ, որոնք պետք է խոստովանել կանխեցին Մոսկվա-Կիև ուղիղ արճակատումը կամ մասշտաբային պատերազմը։ Թեև պարբերաբար սահմանին թեժ է լինում և դիվանագիտությունն այստեղ օգնում է հաստատելով զինադադար։ Իհարկե այստեղ պատերազմի սկսել չսկսելը պայմանավորված է ոչ այնքան ուկրաինական կողմի ցանկությամբ, որքան սպիտակ տան ղեկավարության դիրքորոշմամբ։ Ավելի պարզ, արդյոք Միացյալ Նահանգները ցանկանում է Ռուսաստանի հետ հարաբերությունների վատացումը կամ բարելավումը պայմանավորել Ուկրաինայով, կամ հենց Դոնբասի և Ղրիմի հարցը դարձնել այն թեման, որով հնարավոր կլինի էլ ավելի շիկացնել վիճակը, էլ ավելի մեկուսացնել Ռուսաստանը միջազգային դիվանագիտական և տնտեսական գործընթացներից։ Ուկրաինան Եվրասիական տարածաշրջանում է Ռուսաստանի համար խնդիր, իսկ Միացյալ Նահանգները շատ լավ գիտակցում է, որ Ռուսաստան իր անմիջական սահմանի մոտ ստեղծված լարվածությանը կպատասխանի անխնա չարցնելով ոչ մեկին։ Ռուս-ամերիկյան շահերի բախման տասնյակ օջախներ կան աշխարհում, մերձավոր արևելք, խնդրեմ, շուտով դարձյալ հարավային Կովկաս։ Ճիշտ է, արևմուտքն ամեն ինչ արեց, որպեսզի Դոնբասի դեպքերի ժամանակ կարողանա Ռուսաստանին պաշտոնապես ներքաշել այս հակամարտության մեջ, որից հետո Ուկրաինայում արևմտյան կողմնորոշման կողմնակիցները բացահայտորեն կասեին, տեսակ, որ ագրեսորը հենց Ռուսաստանն է և ինքն է տրորում մեկ այլ սուվերեն պետության ինքնիշխանությունը։ Ռուսաստանը գիտակցելով այդքան իհարկե չմիջամտեց, թե բոլորի համար էլ պարզ է, որ առանց ռուսական օգնության Դոնբասում քիչ հավանական էր, որ անջատական ուժերը կհասնեին հաջողության։ Ինչևէ, Ռուսաստանն իր դեսպան Անատոլի Անտոնովին հետ է կանչել Վաշինգտոնից, իհարկե ոչ այս, այլ ԱՄՆ նորընտրի նախագահ Ջոզեֆ Բայդենի, Վլադիմիր Պուտինի հասցեին արած դիվանագիտորեն ոչ պարկեշտ հայտարարության և պիտակավորման պատճառով։ Այսօր էլ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն է ասել, որ ռուս-ամերիկյան հարաբերությունները բարելավելու ցանկությունը Մոսկվան միշտ էլ հայտնել է, բայց դեռ Բարակ Օբամայի կառավարման տարիներից Վաշինգտոնը նախաձեռնել է գործնականում փչացնել հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Միացյալ Նահանգներ Ռուսաստան հարաբերությունների չկարգավորված լինելը ավելի է հիասթափեցնում Ուկրաինային, որն ակնկալում է Եվրոպայի և Միացյալ Նահանգների ակտիվ միջամտությունը կամ հստակ պլանավորված գործողություններ Ռուսաստանի դեմ պայքարում, կամ էլ
Донбасси и Грими Харси карковорман арумов. Байт синчпес еревуме, шагр гервацуцюн кам тунд навирвацуцян хантир, чкайстер. Аревмутка дер чиштапум бацайт горцоуцюнери гнал. Байт хайтарарцюнери кам интерфейси макардаков пахуме айтаммена. Темпа пахуме, хакарусакарунцян крака чи хангцэнум. Гуце пайманаворвац, айл тарацашоржанерум, Айл Арашнаертуцунеров. Айстех Эякане Европа и Диркорошум. Европа кан угрегайн кентронери велуцаканернем тертум, айс верчин миканиорвантацкум, евна катумем, аканхайт джгоуцун, кам хакасуцун, Донбасси харцум, миацял нанкнери Диркорошуман вераберял. Мец ашвов хамадзайнек рус-украинакан размакан арчакатума агетали линелу коронаиц водки кангнел порцох Европа и хамар. Айс хангаманков эль пайманаворвац, гуце Владимир Путина порцуме нормандакан форматум нергравац европакан петюсюнери гэкаварнери, маснаворапес Ангела Меркелин ев Эмауэл Макронин, хаскацнел вор арже миасин мешакел хаги канондере. Ев порцуме Киевин асел, анхражеште пахел дранг, Айлапес Айлентранка карогэ агэтали ев охбергакан линэл болори хамар. Хима айс амэни мэч мэс этакркире наэв мэк айл карэвор хангаманг. Гримум завтогакан мэкртумнер унэцох Туркияи пахвацка. Анкаран китэ вагуцэ хотэл айт тарацашоржан. Бэнаканабар ир шахэрэ хэтапанделов ев Русастанин дэн бацвох чакатин миянумэ отиц. Байрактарнэр мичоцов. Хишуме мэр верчин айс патеразмин тацкум ми кани хагортуме и навирел Адрбеджани зинаноци туркакан зэнг зинаматеркин ев канхатасэл вор байрактари катарелагорцвац тарберака акинджинера арачикайум Туркиян хнараворе горцаци Русастани дэм украинакан чакатум. Айтпесэл ка. Туркакан нор анотачунэрэ барсанумен украинакан еркинг, ев патраствум патеразми депкум харцаквэл Русастани вра. Харци мискомне ярке русакан радиолокацион хамакаркере инч арагуцямп, интенсивуцямп кворсам байрактарнери мек варкианум 4-5 алгоритм похох айт атасынэри ев кастипен дранц вайрэнгтэл. Вова Усепян, патеразм Русастани дэм турк-американ каворуцямп? Русастанն ու Украինան սահմանին զորք են կուտակում։ Մոսկվան հրաժարվել է Դոնբասի երակողմ բանակցողների խաղաղության առաջարկից, ուկրաինական աղբյուրներն են ասում։ Առավոտյան Ուկրաինայի զինված ուժերը հայտարարեցին, որ մոտ 35,000 զորակազմ արդեն տեղակայվում է Դոնբասի սահմանագծում և դրան զուգահեռ мод 300 ծանր տեխնիկա և տանք է կուտակվում այնտեղ։ Ամերիկայի պետքարտուղարը ուկրաինացի գործընկերոջը հեռախոսով ասել է, իրենք Կիևի թիկունքին են, հովանավորելու են և պաշտպանելու Ռուսաստանի ոտնձգություններից։ Ուկրաինան սև ծովում փորձարկել է նաև Թուրքիայից վերջերս առած բայրակթարն ու Ռուսաստանին հասկացրել Թուրքիան-Ուկրաինայի հետ է։ Թուրքիան ամբողջ աշխարհում մարտահրավեր է նետում Ռուսաստանի Դաշնությանը, հարավային Կովկասը դրա բացառությունը չէր, պատերազմը Արցախյան ադիվ թուրքական ներգրավվածություն նաև Ռուսաստանին մարտահրավերին, բնականաբար, և այս մարտահրավերների շարքը շարունակվելու է, և մարտահրավերներ նետվելու են Ռուսաստանի Դաշնության դեմ ոչ միայն Հարավային Կովկասում, ոչ միայն Լիբիայում, ոչ միայն Սիրիայում, այլ բնականաբար նաև Ուկրաինայում։ Ռուսաստանի շուրջ օղակը նեղանում է ՆԱՏՕ-ն իրենով է անում Կոսովոն, Բոսնիա-Հերցեգովինան, Սերբիան, ցույց տալու համար, որ Ռուսաստանը համարյա բոլոր կողմերից օղակի մեջ է, իսկ Ռուսաստանը հրաժարվեց ՆԱՏՕ-ի առաջարկած խաղաղության կոչից, որովհետև Միացյալ Նահանգները քարոզում է խաղաղություն, միաժամանակ Ուկրաինայի զինված ուժերին ռազմամթերք տալիս։ Արդեն ամերիկյան ռազմանավը մոտ 350 տոննա զինամթերք բերեց ուկրաինական Օդեսա նավահանգիստ, առավոտյան մտահոգիչ էր տեղաշարժերը, արդեն մենք 3 և 3 չառաջի օրը փող հրաձգության արդյունքում 4 զոհ կա ուկրաինական կողմից։ Բախումները մեծ պատերազմի կբերեն, թե ոչ, դեռ հայտնի չէ։ Ուկրաինական բանակին արջի ծառայություն կմատուցի Թուրքիան, որովհետև աչք ունի Ղրիմի վրա, որը համարում է իջ պատմական տարածք։ Վովահով Սեփյան, Սուրեն Պողոսյան, Արմնյուս։